Հաջորդ հարցը թագուհիթով մասին։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես ձեզ երկու պրակտիկ հարց եմ ուզում ուղղել։ Արդարդատականության, ընդհանրապես անկախ դատաների մասին շատ ենք խոսում, բայց ես կուզենայի մասնավորապես հետաքրքրվել հետևյալի մասին։ Ձեր եղբայրը հատուկնչական ծառայության ղեկավարն է, և այսօր իրականացվում են բնականաբար մեծ թվով քրեական գործերի քննություններ, որոնք դատարանում հաճախ ունենում են քնչական ծառայության համար ոչ հաճելի վախճան, և բնականաբար պատճառը հիմնավորումներն են, ու դատավորները և մի խումբ փաստաբաններ պնդում են, որ հիմքերը թույլ են և իրավաբանությունը չի կարող այլ բան թելադրել, քան պետք է արդարացվի տվյալ մեղադրյալը կամ ընդհանրապես կալանքի հարց չբարձրացվի։ Եվ երկրորդը, դուք երկար տարիներ աշխատել եք բացասրակության հիմնադրամում, և հիմա ընդհուպ մինչև կոռուպցիայի հանձնաժողովը արձանագրել է դա ձեր վարկանիշի վրա բացասական իմաստով ազդեցություն թողնող որոշակի հետք։ Ինձ հետաքրքիր է, դուք փաստորեն լինելով այլ սեկտորի աշխատակից, ըստ էության կատարել եք մասնավոր պատվերներ, և բազմիցս հնչել են խոսակցություններ, որ այսպես ասած Սորոսի հիմնադրամը գործել է ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Ես կուզենայի, որ դուք հստակ այստեղ ասեք, որ դուք գործելու եք հանուն Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։ Իհարկե, ես գործել վերջից կամ, շնորհակալություն, ես գործել եմ բացառապես Հայաստանի Հանրապետության շահերի ձեռնելով, բայց այդ իմ հայտարարությունը չի նշանակում, որ այդ հայտարարությունը անելով ես ինչ-որ կերպ ընդունում եմ որպես փաստացի իրողություն այն, որ բացահասարակության հիմնադրամները որևէ այլ գործունեություն իրականացրել, և դուք էլ ձեր հարցի մեջ նշեցիք, խոսակցություններ են այսպես ասած բարձրացում, գնում և պնդումներ են արվում, բնականաբար այդ խոսակցությունների ուժգնությունը կամ ինչպես այլ կերպով էլ ձևակերպենք, ոչինչ ինձ չի կաշկանդում, ինչքան էլ ուզում խոսակցություններ լինեն, դրանք չեն ազդում իմ նվիրվածության վրա, և ես չէի ուզենա որևէ արձագանքներ ներկայացնել խոսակցություններին, այնպես քանի դեռ դրանք փաստեր չեն, Բալզակը ինչ-որպես մի արտահայտություն ունի, ասում է, ինչպես 1000 ճագարից չես կարող մի ձի ստանալ, նենց էլ 1000 կասկածից մի ապացույց չես կարող ստանալ, այնպես որ շատ մարդիկ կարող են շատ բաներ ասել, բայց ասենք հակապետական գործունեություն և այլ գործունեություն, բայց անգամ եթե 1000 հոգի օրը 1000 անգամ այդպիսի բան ասեն, դա չի նշանակում, որ գոնե մի փաստ դրանով արձանագրվում, որ ես էլ դրան արձագանքելով ասեմ, չէ, գիտեք, այս ամենին չնայած այս ամենի չին, այս խոսակցություններին ես հակապետական գործունեություն չեմ ծավալելու։ Իսկ ինչ վերաբերում է հիմնադրամներին, ես ձեզ ասեմ, որ բավականին կարևոր նախաձեռնություններ են իրականացել կրթական, դատական իշխանությունների ոլորտում, նաև նախկին իշխանությունների ժամանակ մենք այլընտրանքային փորձագետներով զեկույցներ ենք պատրաստել, և ՄԱԿ-ի անձամբ ես էլ ներկայացել եմ Ժնևում, ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեի նիստում մեր զեկույցը ներկայացել, որ դատական, արդարացի դատականության տեսակետից մեր ունեցած խնդիրները, և ես ձեզ ասեմ, որ ուղղակի շատ անգամներ, եթե դա համարվում է ինչ-որ բացասական բան, դուք ասեցիք, ես ճիշտ ասած չգիտեմ, որ ինչ-որ դա այդպես համարվում, օրինակ իմ գործընկեր Հրայր Ղուկասյանը, որը էլի 4 տարի բորդի անդամ էր, չէ՞, տնօրենների խորհրդի անդամ, 4 տարի էլ տնօրենների խորհրդի նախագահ, էլի ինչպես, նախկինում, և ավարտելուց հետո այդ պաշտոնել չի այդ առաքելությունը, նշանակվեց նախկին նախագահ Սերժ Սարգսյանի իրավական հարցերը օգնական, և ոչ մի մեկի մոտ հարց չառաջացավ, այսինքն դա այնում պաշտոնն է, որը ժամանակին զբաղեցրել են Գյորգի Կուտոյանը, Գևոր Կոստանյանը և փաստորեն Սորոսի հիմնադրամների տնօրենների խորհրդի նախագահ Հրայր Ղուկասյանը, որը ես չեմ ասում ինքը վատմանա, ուղղակի տարբերակված մոտեցման մասին եմ ուզում բարձրաձայնել, որ շատ դեպքերում նշվում է դրա մասին, սակայն չգիտես ինչու չի ասվում, որ այսպիսի մարդիկ են աշխատել նաև նախկինում շատ բարձր ավելի պաշտոնների։
Արձագանք։ Հա, մեկ էլ երկրորդ հարցին նսա պատասխան, եթե հետա, չէ։ Ուրեմն խավված առաջարկում արձագանքի ազգամավորը եւ դուք կարող եք շարունակել։ Շնորհակալություն, պան Խաչատրյան, ես ուզում եմ ուղղակի հստակեցնեմ, որ դա ոչ թե իմ տեսակետն էր, որ ձեր իմիջի վրա բացասական է ազդել, այլ կոռուպցիայի եւ կանխարգելման հանձնաժողովի տեսակետն է պաշտոնական։ Իսկ ինչ վերաբերում է այդ հիմնադրամի գործունեության բացասական ազդեցությանը, դրա մասով բազմաթիվ փաստեր են հրապարակվել, ես չեմ ուզում այստեղ հիմա այդ դիսկուսը հրապարակել, որովհետեւ նույնիսկ ֆիլմեր կան նկարահանված, բայց այնուամենայնիվ ՀԿՑ-ի մասով կխնդրեի ձեր պարտական և կոնկրետ առարկայական, այսինքն եթե մենք խոսում ենք հիմնավորման մասին, եթե հիմնավորված գործեր չեն գնում դատարան, ինչ ենք պահանջում դատավորներից։ Շնորհակալություն։ Տեսեք, ամենասկզբից նշեմ հետևյալը, ՀԿՑ-ն քննում է ընդհանուր առմամբ 5%-ից պակաս գործերը բոլոր նախաքննական մարմինների։ Այդ սկզբից նշեմ։ Այն փաստը, որ բարձագույն դատական խորհրդի անդամը կարող է լինի մի եղբայրը, իսկ ՀԿՑ-ը պետը մյուսը, ինքնին շահերի բախում չի առաջացնում, և այդ հարցը սպառիչ կերպով լուծել է մարդու իրավունքների եվրոպական դատարանը, մասնավորապես 2005 թվականի հուլիսի 5-ի որոշման մեջ Միշարությունյանի գործով բերված դիմումում նշված է դիմումի ընդունելության վերաբերյալ իր որոշման մեջ փաստաբանը, դիմումատուի ներկայացուցիչը նշել էր, որ Վճռաբեկ դատարան քրեական պալատի նախագահը, որը իմ հայրն է, այն ժամանակ պալատի նախագահն էր, և միաժամանակ դատախազությունում իմ եղբայրը աշխատում էր կամ դատախազի տեղակալ քաղաքի կամ դատախազության քննիչ, դատախազ, և փաստաբանը նշել էր, որ տեղի է ունեցել արդար դատաքննության իրավունքի խախտում, քանի որ Վճռաբեկ դատարանի պալատի նախագահը կաշկանդված էր պետքա լիներ այն հանգամանքով, որ իր որդին աշխատումը դատախազությունում, չնայած որևէ այդ կոնկրետ այդ գործով, որով ինքը բողոքեր բերել, չէր մասնակցել։ Եվրոպական դատան հստակ արձանագրեց, որ ես բառացի ցիտեմ այդ գործից դիրքորոշումը, ինչ վերաբերում է այն փաստարկին, չակերտներում եմ ցիտում, ինչ վերաբերում է այն փաստարկին, որ Վճռաբեկ դատարանի նախագահը, նախագահի, պալատի նախագահի որդին, բարեկամը, տեսեք չի նշում անգամ որդին, ասում բարեկամը աշխատել է այլ իրավապահ կառույցում, ինքնին չի կարող ազդել Վճռաբեկ դատարանի պալատի նախագահի կամ տվյալ գործով դատական կազմի նախագահի կամ անաչառության վրա, այս հիմքով եվրոպական դատարանը համարել էր, որ տվյալ պնդումը ակնհայտ անհիմն է և գանգատը 6-րդ հոդվածով, այսինքն արդարացի դատաքննության իրավունքը երաշխավորող այդ հոդվածով համարվել էր եվրոպական դատային կողմից ակնհայտ անհիմն։ Հաջորդ հարց, Նիկոլայ Բաղդասարյան։